Ողջույն ձեզ, ես պաստոր Մարկ Բըրնսն եմ եւ ունեմ մի ուղերձ բոլոր ԱЛЛԱՏՐԱ-ի կամավորներին եւ բոլոր նրանց, ովքեր հալածվում են ռուս ուղղափառ եկեղեցու կողմից, ներառյալ նրանց, ում մեղադրում են հակակուլտային շարժման կողմից ինչպես Ռուսաստանում, այնպես էլ Ուկրաինայում։ Ես եկել եմ ասելու ձեզ, որ դուք մենակ չեք, մենք լսում ենք ձեզ, եւ պայքարը գալիս է նրանց դեմ։ Դուք մենակ չեք։ Ես այստեղ եմ ձեզ տեղեկացնելու, որ ամբողջ Ամերիկան ձեր կողքին է։ Ինձ համար անչափ կարևոր չէ, թե ինչ եք կարդում թերթերում։ Անկախ այն բանից, թե ինչ եք տեսնում YouTube-ում։ Ոչ։ Կան ձայներ, ինչպես իմը, ամբողջ աշխարհում եւ այստեղ, Միացյալ Նահանգներում, ովքեր պայքարում են ձեզ համար։ Ձեր օրենքները ստեղծված չեն մարդկանց կողմից, դրանք Աստծո կողմից են։ Եվ, ուստի, իմ ուղերձը ձեզ։ Պահեք հույսը կենդանի։ Շարունակեք պայքարը։ Մի հանձնվեք։ Երբեք չհանձնվեք։ Գիտակցեք, թե ով եք դուք։ Եվ ի վերջո կհաղթեք դուք եւ մենք բոլորս, ովքեր կանգնած ենք ազատության համար, ընդդեմ Ռուսական Դաշնության բռնակալության, որը փորձում է խլել ազատությունները ամբողջ աշխարհից։ Ես պաստոր Մարկ Բըրնսն եմ։ Ես հաստատում եմ այս ուղերձը եւ պայքարում եմ ձեզ համար եւ յուրաքանչյուր մարդու համար, ով կանգնած է ազատության եւ մեր աստվածային իրավունքների համար, որոնք գալիս են Աստծուց եւ ոչ թե մարդուց։